Օրանու մուտքը միայն ժպիտով է։ Բարեգործական հասարակական կազմակերպությունը հունիսի 1-ին 100-ից ավել երեխաներ է հյուրընկալել։ Նրանց տոնական հյուրը միաժամանակ նաև խոհարարը, ծանրորդ Նազիկ Ավդալյանն է։ Երեխաներին ինքն է հյուրասիրում համով բաներ։ Հատկապես ընդունելությունից երեխաների շատ հուզված եմ, ինձ մի ես էմոցիաներս ընդհանրապես կարողանում եմ պահել, բայց այս անգամ որ շատ գեղեցիկ ընդունելություններ, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ երեխաների հետ եմ անցկացնում իմ ժամանակը, ցանկանում եմ, որ ամենակարևորը արդեն հասուն տարիքում ոչ մի բաց տեղ չմնա մանկության հետ կապված։ Օրանում բոլորն են կտրվում առօրյա հոգսերից։ Մեր ամենասիրած օրն է հունիսի 1-ը երեխաների, որտեղ մենք բոլորս դառնում ենք երեխա այս օրը։ Երեխաներ ունենք 44 օրվա պատերազմից հետո եւ սեպտեմբերի դեպքերից հետո շատ-շատ երեխաներ ընդգրկվեցին օրանի ծրագրում։ Արցախցի փոքրիկը Հայաստանում գտել է ընկերներ։ Նրա հունիս 1-յան ցանկությունն է, որ կռիվ չլինի։ Արեգը բայց մի հատ երկու ընկերներն էլ կան, որ իրանց անունները չեմ հիշում։ Ինչ կմաղթես բոլոր երեխաներին։ Խաղաղություն, բարիություն, որ ոչ մեկ չարություն չանի, լինեն բոլորը բարի, ոչ մեկ է չկրվի, միշտ լինի խաղաղություն։ Բարձր տրամադրությունը, գույներն ու ժպիտները հեքիաթային գնացքով անգամ մեծահասակներին տեղափոխեցին մանկություն։ Առողջություն, խաղ, երկինք, լավ մանկություն։ Ձեր թոռնիկը քանի տարեկան է։ Թոռնիկն է, ծորը։ Թոռնիկը։ 5 տարեկան։ Այո, մետրոպոլիտենը կազմակերպելա, մենք ինչպես ես ինքս նաև ծնող դա նախատեսել եմ, որպեսզի ասենք այսօրը երեխաների համար ավելի հետաքրքիր լինի եւ այս մոտ հերոսներն էլ որպես ուրախանան մեր երեխաները, դե մանկության երեխաները, որ այսպես ասած սիրված կենդանիներ։ Մանկություն էլ։ Սերկանցություն։ Լավ ուսում, բարձրակարգ ուսում, լավ սովորել։ Դուք ունեք երեխաներ։ Այո։ Փոքր։ 15-16 տարեկան։ Երևանի մետրոպոլիտենում մուլթերոսները փորձում են հեքիաթային դարձնել փոքրիկների օրը։ Երեխաներին մնում է վայելել։ Բոլորինս սիրում եմ, չկան այնց, որ չեմ սիրում, բոլորինս սիրում եմ։ 9 տարեկան եմ։ Ինչ բաներ ես բանում։ Հայկական։ Որտեղ ես ամեն դարձել վայելածը։ Երիտասարդականից մի քիչ վերև։ Այս քաղաքի երիտասարդներն են։ Ես հայտարար հայտնի ամշավատ։ Կարախում ես կարուսել եմ։ Կամած կարուսել, վախենում ես։ Զարույս Սահակյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։